Մոտենում է Վարդավառը։ Այս տոնը հայ առաքելական եկեղեցում համարվում է Իսուս Քրիստոսի պայծառակերպության տոն, որ այս տարի նշվելու է Կիրակի օրը հուլիսի 7-ին։ Հայ առաքելական մեր Սուրբ եկեղեցին այս տարի մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի պայծառակերպության տոնը նշում է այս Կիրակի հուլիսի 7-ին։ Ուրեմն մենք այդ օրը պիտի մատուցենք Սուրբ և անմահ պատարակ, պատարակի չլինելու է Սամսխե Ջավախքի և Ծալկային Թանուր առաջնորդական փոխանորդ, հոգեշնոր տերնշան Վարդապետ Հմայակյանը։ Պատարակի սկիզբը ժամը 11-ին։ Իմ խնդրանքն է, իմ հորդորն է մեր ժողովրդին, որ գան, մասնակցեն պայծառակերպության տոնին նվիրված տոնական պատարակին և ևս մեկ անգամ հաղորդակից լինեն մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսին։ Գիտենք նաև, որ ժողովրդական ավանդության մեջ պայծառակերպության տոնը հայտնի է նաև Վարդավառ անունով, որ ժողովուրդը մեկը մյուսի վրա ջուր են ցողում, իբրև մաքրության խորհուրդ, իբրև մաքրության նշան։ Ժողովրդական ավանդույթ դարձած Վարդավառ տոնի օրը ընդունված է ջուր ցողել մեկը մյուսի վրա, քանի որ ջուրը համարվում է մաքրության խորհրդանիշ, ասում է Տեր Նարեկ Քահանա Տիգրանյանը։ Ժողովրդական մեր ավանդության մեջ պայծառակերպության տոնը անվանվում է նաև Վարդավառի տոն, որ բոլորը իրար վրա ջուր են ցողում, քանի որ ջուրը մաքրության խորհուրդ ունի, մաքրության նշան է, կարծես թե ևս մեկ անգամ մենք մաքրվում ենք մեղքից, մաքրվում ենք այն բոլոր վատ սովորություններից, որը որ մարդը իր կյանքին, ընթացքին կամ օրվա մեջ գործում է։ Իմ խնդրանքն է մեր ժողովրդին, որ գան, մասնակցեն այդ օրվա պատարակին, հաղորդակից լինեն մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի պայծառակերպությանը և մենք էլ մեր հոգիները այդ օրվա տոնի խորհրդի հետ պայծառակերպենք մեղքից և դառնանք դեպի Աստված։